Սովորում ենք պորտուգալերեն, դասի թեման է խոհարարական գործ։ Preparar. Պատրաստել, Cozinhar. դու եփել, Cortar. կտրել, Picar. Fatiar. շերտատել, Descascar. կեղևազրկել, Lavar. լվանալ, Enxaguar. ողողել, Secar. չորացնել, Ferver. եռացնելու, Fritar. տապակել, Assar no forno. թխել, Grelhar. գրիլ անել, Cozer a vapor. շոգեխաշել, Mexer. խառնել, Misturar. խառնել իրար, Verter. լցնել, Adicionar. ավելացնել, Aquecer. տաքացնել, Arrefecer. սառեցնել, Servir. ֆնա, Provar. համտեսել, Temperar. համեմել, Escorrer. կամել, Cobrir. ծածկել, Preparar. Assar no forno. Descascar. Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը։ Անցեք flashcards.luna.com կայք եւ մարզեք այս եւ հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։